چی هایی خوبی کلیواسیانی جربا کارشان ماسی یسوزونن ایمانال کو کارچی کایت آرچی ماسی خوبی که جربا کار باسه ایو ایس کی چه دو چگی تیر واج زالمان علیه یس مایون که ورکیارین هر هنگلی کسید کردیناسنر برور گرتو گچونره من این زوچین چی هستر Ես քիչ մեղա դրան քով է ձերբակալվել հովիկը, պարոն գեներալ։ Միրոյիշ պարության մեղա դրան քով, իբր թե հայտնաբերվել է այն ատրճանակը, որով գնդակահարել են Միրոյին։ Եվ ամենածնծող այն է, որ զենքի վրա հովիկի մատնահետքեր են։ Իսկ ատրճանակից արձակված փամփուշտը համընկնում են նրան, ինչը որ գտել են Միրոյի մարմնում։ Պարոն գեներալ, ձեզ տարօրինակ չի թվում, որ միայն հիմա Միրոյի սպանությունից 6 տարի հետո է ի հայտ եկել այդ ատրճանակը։ Թվում է, Ռազմիկ, թվում է։ Դրա համար ես ուզում եմ, որ դու ակտիվորեն մասնակցես այդ կուրսին։ Ես իհարկե ուրախ կլինեմ, որ հովիկը հայտնվի Բալտո, Ռազմիկ, բայց ես չեմ ուզենա, որ մենք դրան հասնենք օրենքի տարը կամ հոգին խախտելով, կամ ինչ-որ անհայտ մեկի պատվերը կատարելով։ Ես հենց հիմա կխոսեմ Գևորգյանի հետ։ Մանրամասն տեղեկություններ հավաքիր այս գործի կապակցության Ռազմիկ, և ամենակարևորը ճշտիր, թե ով է կանգնած այս գործի հետևում։ Հետո կզեկուցես ինձ, եղա՞վ։ Լսում եմ, պարոն գեներալ։ Եղա՞վ։ Ես եմ Գևորգյան, բարև, եթե շատ չես զբաղված արի ինձ մոտ, խոսելու բան կա։ Բարև Սմբատ, նստի։ Լսում եմ ձեզ։ Իսկ ինչու է այնպես պաշտոնական։ Լսում եմ քեզ, Ռազմիկ։ Ես քիչ առաջ գեներալի հետ էի խոսում։ Հասկացա, կարող ես չշարունակել։ Ես ուզում եի ամբողջական տեղեկություններ հավաքել, հետո նոր զեկուցել քեզ այդ մասին։ Եթե դու ձերբակալել ես հովիկին, ուրեմն արդեն պետք է ամբողջական ինֆորմացիա ունենա իր քո ձեռքի տակ։ Հա, բայց որոշ հարցեր դեռ մնում են օդում կախված։ Համոզված եմ, որ հիմա այդ հարցերի քանակը գնալով կավելանա։ Հարց առաջի, որտեղից է հայտնվել ատրճանակը, որի վրա հովիկի մատնահետքեր։ Ես անոնիմ տեղեկություն եմ ստացել, թե որտեղ կարելի է գտնել զենքը, ու գտել եմ։ Քեզ զարմանալի չի թվում, որ այդ անոնիմ տեղեկությունը հիմա է ի հայտ եկել, սպանությունից 6 տարի հետո։ Ոչ։ Իսկ ինձ համար ոչ միայն զարմանալի, այլև տարօրինակ է թվում։ Ես ինքս եմ արել Միրոյի սպանության գործը 6 տարի առաջ, և այն ժամանակ մեզ չի հաջողվել իր հենապացույց գտնել։ Միգուցե լավ չեք քնդրել, պարոն Կողմնդապետ։ Չհասկացա, դու ինչ-որ բան ես ինձ ակնարկում։ Չէ, քո հարցին եմ պատասխանում, Ռազմիկ։ Ընդհանրապես չեմ հասկանում, թե դու ինչի ես մտահոգված հովիկի ճակատագրով։ Եթե չեմ սխալվում, վերջին շրջանում դու ամեն ինչ անում էիր, որ նա բանտում հայտնվի։ Արել եմ։ Շարունակ եմ անել, որ ոչ միայն նա, այլև բոլոր մեղավորները հայտնվեն բանտում, բայց դա չեմ անի օրենքը խախտելով։ Մենք ոստիկան ենք և մեր խնդիրը օրենքի պաշտպանություն, այլ ոչ թե այն ըստ մեր
ցանկության կամ դրամատրության մեկնաբանել։ Ես առաջնորդվել եմ օրենքով։ Արգան իրեղենապացույցներ եւ ես պարտավոր եմ գործին ընդհացքը։ Պարտավոր ես։ Բայց դու պարտավոր ես նաեւ հասկանալ, թե ինչու է հիմա ի հայտ եկել այդ իրեղենապացույցներ։ Մենք չպետք է թույլ տանք, որ քրեական աշխարհում ընթացող ներքին պայքարին ուղղակի կամ անուղղակի օժանդակություն ցուցաբերենք։ Դու ուզում ես ասել, որ ինչ-որ մեկը շատ է ջանում, որ հովի կհայտնվի բանտում, հա՞։ Դրա համար էլ մի հայտ է եկել ատրճանակը։ Այո։ Ռազմիկ, մենք երկուսս էլ շատ լավ գիտենք, որ Միրո իսպանության հեղինակը հովինքն է։ Ամբողջ քաղաքն էր խոսում դրա մասին։ Ու հիմա, երբ մենք մեր ձեռքին իրեն ապացույցներ ունենք, մենք պարտավոր ենք օգտվել այդ հնարավորությունից ու փակել նրան։ Միրո իսպանության հիմնական կասկածյալը հովիկն էր։ Բայց մենք չենք կարող ենթադրությունների հիման վրա դատել նրան։ Իսկ ատրճանակի հայտնվելը դեռևս ապացույց չէ, որ մարդասպանը նա է։ Մեր օրերում դժվար չէ նման ապացույցները կեղծել։ Ապացույց Ռազմիկ, ու ես կասեի երկաթի ապացույց։ Եվ եթե անգերց ասեմ, ինձ համար միևնույն է, թե արդյոք ինչ-որ մեկն ուզում ահովիկը բանտում հայտնվի, թե չէ։ Կարևորը, որ նա կնստի ու կնստի երկար ժամանակ։ Դու արդեն հարցաքննել ես ովիկի։ Հա, բայց ինքը ոչինչ չի ասում։ Ես ինքս կհարցաքննեմ նրան։ Նրա կարիքը չկա։ Կա, եթե ես եմ ասում, մայոր։ Բացի այդ, ես հիմա գեներալից հրաման ունեմ վերահսկելու այս գործը։ Ինչպես ուզես։ Ես ազատ եմ։ Հա, բայց ես ուզում եմ իմ սեղանին տեսնել այս գործին առաջվող բոլոր արձանագրությունները։ Խնդիր չկա։